Բարև բոլորին, բարև ձեզ Ժողովրդյան։ Այսօրվա էֆիրը, տոնական էֆիրը, մենք ունենք նոր տարի, այսօր, հա։ Նոր տարուց կխոսենք դեռ, բայց այսօրվա էֆիրը երկար չի լինի նրա համար, որովհետև բոլորը զբաղված են նոր տարվա հարցեր եւ այլ եւ այլն։ Ես առաջինը մաղթում եմ նոր տարին հաջողության տարի լինի, առաջ հերթին Հայաստանի համար, հետո մեր համար բոլորիս։ Աստվածա էս 23 նման, 23 թվի նման թիվ, 20 թվի նման էլ չի լինի մեր կյանքում։ Այս տարի սկսի մեր առաջ գնալու տարին, 24 թիվը լինի առաջ գնալու տարին։ Ես հույս ունեմ, որ դա տենց էլ կլինի, մենակ հույս չի։ Շատ բաներ կա, որ ես գիտեմ, որ այս տարի 24 տարին ոնց որ դեպի լավն է գնալու Հայաստանի համար, որ մենք կորուստներ չենք ունենալու, էլ բան չենք ունենալու, հիմա մենակ ձեռք բերումի տարի թող լինի մեր համար։ Լավ, սկսենք ուրեմն թեմաներից, հա, որ կամաց-կամաց կգնանք ավելի բարդ թեմաներին։ Ուրեմն մի հատ դեպք է եղել Ժողովուրդ ջան Վայքում, կա այնտեղ տղա, որին ես շատ լավ ճանաչում եմ, նա իմ սանիկն է։ Ուրեմն ինչքան ես արել եմ բարեգործություն բան, ինձանից պակաս չի արել այդ տղեն։ Ինքը լավ էլ այնտեղ հեղինակություն ունի, լավ էլ բան ունի, ու միշտ բարեգործությունով, բանով, արցախցիներին էլ օգնելով եւ այլը։ Այս մարդը տուն ա տվել արցախցին մի հատ կնոջը կոպեկներով, ու պրիչոմ ինքը չի վերցում այդ վարձը, բան չի անում։ Վարուժ ջան, լավություն արեցիր իմ ունգրը, հնգարապեր, ինչ ասես չասին, ես ինչ բան ա տվել, նկարները ուղարկում ա, մի արտակարգ տուն է, բանը, ես ինչ պայմաններ ա, բան, ես տղեն ուժա ապրավդվույց, որ բանը, ինքն իրան արդարացնում, բայց այդ տունը վատը չի, բան, խի արի լավությունը, Վարուժ ջան, իմ օրինակը քեզ բան չէ պատճառեց, դաս չեղավ։ Լավ, ուղղակի գիտեք ինչ կա, մենք շատ ժամանակ խաղամոլին, այդ որ կյանքով մուրացկան, այդ մուրացկանին, նարկամանին, եսիմ ինչին փորձում ենք օգնենք, գորտին փորձում ենք իրաճայիչից անենք, տանենք միտրոպոլիտեն օպերա, արա կսատկի ինդե մեղկ այդ գորտը, թող իրաճայիչի մեջ մնա, թող ընդ մնա, այդ իր կյանքն է խես անում, ընդեղից տանում, քեզ թվում է, որ Միշլեն ռեստորան իրան տանես, իրան ընդեղ լավ կլինի, չէ, լավ չի լինի, իր ապրելու տեղը չայիչն է։ Այդպես թազա պարոդա տղեկը, բանը, որի օրդ անգամն լսում եմ, սենց տղեկ կան արդեն Երևան, որ աղջիկեքից կոլեգայա իրար հետ աշխատում են, բան, կիսալացելով, բա գիտես ինձ փողա պետք, որովհետև ես միջ ու գցում են, ու մի հատ էլ իրար հետ գլուխ են գովում, ապեր կթում եմ ես աղջկան եւ այլ եւ այլ։ Ես ինչ պարոդա է դա թազա դարել, այդ Հարություն Հովսեփյանը ինչ ա դրա մասին գրի, բայց ինքը մենակ չի դրա նման լիքն են, ես ինչ պարոդա է դարել։ Երեխեք ջան, մի հավատացեք, մի տվեք, չեք կարանալու վերցնեք, մի հատ էլ վատամարդը դուք եք դուս գալու։ Ես հո գիտեմ ինչ եմ ասում, ենքան տված ունեմ, հետ չեն տվել, ենքան մորս արև ունեմ, որ մի ժամից կլնի, երկու ժամից կլնի, տենց են մնաց հետի։ Թվերն էլ ինես թվերին 120,000 դրամ, 150,000 դրամ, ինես բան էլ չի, որ գնաս աստած քո հետ։ Լավ, ցավացող թեմաներ են, բանեն, ուրեմն Ժողովուրդ ջան, խոսանք մեր ռազմարդյունաբերությունից։ Ուրեմն Հնդկաստանից շատ լավ լուրեր են գալիս, շատ լավ, անգամ ես ինֆորմացիա այդքան ունենալով եւ այլ, ես չէի սպասում, որ մի հզոր քանակությամբ ու հզոր զենքակալի Հայաստան Հնդկաստանից, դա մի օրվա մեջ չի արվում, դա արվելու է տարիներով, то есть ես ուղղակի հարցնում եմ կառավարությանը, իսկ ինչի դա չեր արվում 18 թվից, ինչի դա չեր արվել 20 թվի պատերազմից հետո, հիմա նոր է սկսել, ուշացակ, բայց ուրեմն լավ ուժ կան երբեք, յորդ իրոք մենք, ես բաց ինֆորմացիա եմ ասում, հետ ես գաղտնիք չեմ բացում, դես
մեծ քանակությամբ, շատ մեծ, ու շատ հզոր զենք, Հնդկաստանից է գալիս, Ֆրանսիայից է գալիս, աստվածտա դա շարունակական լինի, ես ուղղակի ձեզ բացատրեմ, բանակը, ինձ կարծիքով անգամ ասել եմ, բանակը դա ոնց որ քաղաք լինի, ինքը միշտ է կառուցվում. Դե չկա տենց բան, որ քաղաքում վերջի շենքը կառուցեցին, վերջի քաղաքը պատրաստա, մենք գնացինք ուրիշ քաղաք, այնի սարքին։ Չէ, ինքը միշտ կառուցվում է, բանակը նույն բանն է։ Այդ ձենքը, որ մենք առնում ենք, թող դա լինի շարունակական, ոչ թե մի հատ առաք ու վերջացավ։ Ու համոզված եմ, որ տենց էլ կլինի։ Հիմա IT տեխնոլոգիայի նախարարը մի երկու օր առաջ նշանակվեց Մխտար Հայրապետյանը, հիշում եք այդ բանը, երբ մեն դաժում այդ հանակով երկար, դու մեր կյանքն ես Մխտար, դու չէ, դուք է ձեզ համար, այդ Մխտար Հայրապետյանը, որ պարլամենտում խոսում էր բան, հիմա ինքը IT տեխնոլոգիայի նախարարն է դառնում, ես համոզված եմ այդ տղեն շատ գործ կանի, համոզված եմ, որովհետև շատ բաներ գիտեմ իր մասին, գործի մարդը։ Հիմա նայեք մի հատ էլ բան ասեմ, Ժորդյան, ուրեմն սկսել են, քանի որ Հնդկաստանի հետ սենց հարաբերություններ, քանի որ սենց բաներ, հնդիկների դեմ Հայաստանում կամպանիա է սկսել, ինչ-որ ֆեյք կադրեր են գցում, կամ մի հատ կադր են նկարում, այրոպորտում հնդիկները կանգնացեն ու տակն ենց կոմենտ են գրում, որ ուղղակի հնդիկ են կանգնացեն այրոպորտում հերթի մեջ, որ թռնում են, չէ՞։ Մի քանի տարվա պրիչում առաջվա կադրա, ու տա կնենց կոմենտ են գրում, որ սախ սկսում են, փորձում են ատել հնդիկներ, այդ ատելությունում ասում են, չեք հասկանում ավա այդ անում, մի երկիրը, որը մեզ զենք է հիմա տալիս ու լավ զենք, իր ազդեմ կամպանիա է սկսել, չեք հասկանում ավա անում էդի, ու էդի կուլ եք տալիս ու դեն շարնակում եք տակնել կոմենտները, գրում արաբայց հնդիկները, մայս Քերոբյան այսքան գովացել, այսքան ժամանակ ինչքան էֆիրայի մոտ եղել, Ժողովրդյան, ես Քերոբյանին գովացել եմ մեր էկոնոմիկայի նախարարին, հա իրոք թվերը էկոնոմիկայի աճում են, բայց մենք չունենք արդյունաբերություն համարյա, այն պարնիկով կով պահելով և այլը, դրանով արդյունաբերություն չի զարգանում, արդյունաբերությունը պետք է, ինչ են բաները տալիս էինք մենք, պետությունը տալիս էր, հա, բանին, պարնիկներին գումարեր տալի, ֆինանսով օգնում էր եւ այլ, դա արդյունաբերությունը պետք է օգնվի, բայց դրա հետ մեկտեղ սենց բան ասեմ, աշխատավոր չկա Հայաստանում, ուրեմն գործարանը մարդը բացում է ու ես գիտեմ տես դեպքեր, աշխատող չի կարում ճարի, չկա, այդ հնդիկները փրկում են այդ գործարանը, որ աշխատի, որտև մեր ջայլությունից մաս կա, որ այդ Հարություն Հովսեփյանի նման է, սրանքցեմ, նրանքցեմ և այլ աշխատել չի աշխատելու, սա որը դսերեկցած, բայց չեն գնում աշխատեն, կազինոյի վրա են, իսկ հնդիկը գալի աշխատում է, ու հնդիկների դեմ այդ կամպանիան պետք չի, մենք մեզ վնաս չտանք, ոչ ոք չտվեց, ոչ ոք չտվեց այդ վնասը մեզ, Ժողովրդյան, մի հատ էլ խոսեմ Սամվել Բաբայանի մասին, ես միշտ ասել եմ, որ ես իրան շատ հարգում եմ, բայց իր հետ չեմ հանդիպել, այն պատերազմի ժամանակ ինքը գեներալ էր, հայր արմիան տեսանք, բայց հանդիպեցի ես Սամվել Բաբայանի հետ մի քանի անգամ, ասեմ ձեզ սենց, ես ոնց մտածում էի, տենց էլ այդ մարդը դուս եկավ, ինքը ստրատեգա, ինքը մինչև ոսկորի բան ստրատեգա, ու շատ ափսոս, որ Սամվել Բաբայանը չեղավ, ոչ Արցախում նախագա, ոչ Հայաստանում գենշտաբի պետ, շատ ափսոս։ Մեկ էլ այս բանի մասին, որ Արցախը հիշեցինք, այս Շահրամանյանը ինչ է, ձիբիլի աղանը չես էլ կարում, մի ազգանը չես էլ կարում ինչես, Երևանում բանով ա գնացել, կալոնայով ա գնացել, ձիլախրանիտիների հետ բան, ինչ-որ Արցախի պարլամենտա բանանում ու Երևանում կազմում, արա դուք եք կողոն, թե մեզ եք դրեք կժիտեղ, ինչ Արցախի պարլամենտ Երևանում, անտեղ նստած էիր, գնացիր ստորագրիր, սա ախտվիր, մի հատ էլ Երևանից է կնես բզբզում, որ բանը հլա եկեք մեր վրա էլ հարցակվեք, տվիք, բայց կան գորմ էի, կեսի է դավաճան, Նիկոլնա դավաճան, են մեկնա դավաճան,
Մել կալոնայով բանը ծիլախրանիցիններով Երևանով քշում եք գնում եք ոստիկանները կանգնացրել են։ Բա լավ են արել։ Թե օրենքը ձեր համար չի։ Լավ, դամ ինչ անցնի Ժողովուրդ ջան, հիմա սենց բան ասեմ։ Մեր պրոյեկտն էլ լավ ստացվում է, մենք հաջողություններ, տեխնիկական հաջողություններ ունենք մեր պրոյեկտում, ռազմահարություն։ Ես շնորհակալ եմ հայտնում բոլորին, ով ֆինանսավոր փորձել է օգնել, ասում եմ, ամեն 100 դրամը դա հասկացեք, Ժողովուրդ, ես աղքատ մարդ չեմ։ Հա, ուղղակի մենակ արդեն չեմ ձգում այդ ամեն ինչը։ Բայց այն ձեր 100 դրամ տված է, իմ համար մի հատ մարդիկ, ուրեմն, սառը չեն, մարդիկ մտածում են, մարդիկ անում են։ Բոլոր ով աջակցում է, շնորհակալություն ձեզ։ Ով չի աջակցում ձեզ էլ, որովհետև ես գիտեմ, որ ամեն մեկը չունի հնարավորություն, անգամ այդ 1000 դրամը շուրբանանի։ Բոլոր դեպքերում մեր մոտ ստացվում է, բաներ կան, որ ստացվում են, լավ է լինում ամեն ինչը, ու մենք ունենանք մեր հզոր ռազմահարությունաբերությունը։ Դե ես արդեն գիտեմ։ Ձեզ անչափ շնորհակալ եմ, բոլորին Նոր տարին շնորհավոր, բոլորին կրկում եմ, ու մի հատ եմ ասում, Արմենի պրեժդի վսիվո, ձեզանից լավը չկա, մեր հայերից լավը չկա, կրկում եմ ձեզ, լավ եք։